Արժանի է Տերը փառքերի եւ գոհեստների, փառք Տիրոջը։ Բոլորիս համար ուզում եմ կարդալ Մարկոս ավետարան 11-րդ գլուխ 12 խոսքից, Մարկոս 11-րդ գլուխ 12 խոսքից։ Հետևյալը։ Ու հետևյալ օրը, երբ Բեթանիա կելնեին, անոթեցավ եւ հերվից տերևալից թզենիմը տեսնելով, եկավ որ թերևս անոր վրա բան մը գտնե, ու երբ անորքով գնաց, տերևներն զատ բան մը չգտնվեցավ, որովհետև դեռ գրված թուզատինը չէր։ Հետո շարունակությունը։ Եվ պատասխան տվավ եւ ասեց անոր. ասկե ետև մեկը քեզ մե պտուղ չուտե, հավիտյան, եւ իր աշակերտները ինչ արեցին, լսեցին։ Աշակերտները լսեցին։ Հիմա կարդում ենք 20 խոսքից, նույն գլխի։ Եվ առօրդրանց երբ անկեկ անցնեին, թզենին տեսան արմատից չորացած, միջի անգամ արմատից չորացած։ Ու Պետրոսի միտքը եկավ եւ ասեց անոր. Ռաբի, ահա թզենին զորանիցեցիր չորցել է։ Եվ Հիսուս պատասխան տալով ըսավ անոնց. Աստծո հավատք ունեցեք։ Հիմեսի մեզ վերաբերում է թե չէ։ Աստծո հավատք ունեցեք, քանզի ճշմարիտ կսեմ ձեզի, ով որ այս լեռանս է ելիր ու ծով ընկիր, եւ իր սրտի մեջ չերկմտի, եւ իր սրտի մեջ չերկմտի, հապա հավատա, թե ինչ որ ասե կլինի, ու պիտի լինի անոր, ինչ որ ասե։ Ասոր համար կսեմ ձեզի, ինչ բան որ աղոթքով կխնդրեք, հավատացեք, թե պիտի առնեք, եւ պիտի լինի ձեզի։ Ու երբ աղոթքի կանգնեք, ներեցեք, եթե մեկուն դեմ բանմա ունիք, որպեսզի ձեր հայրն ար, որ երկինքն է ներեց ձեզի ձեր հանցանքները։ Իսկ եթե դուք չեք ներեր, ձեր հայրն ար, որ երկինքն է, պիտի չներե ձեր հանցանքները։ Եղբայրներ, քույրեր, այո, ասոր համար կսեմ ձեզի ինչ բան, որ աղոթքով խնդրեք, պիտի հավատաք, պիտի լինի։ Հավատք ամենամեծ բանն է։ Ինչպես Եբրայեցի թղթում գրված, առանց հավատքի անհնարին է ինչա լինել, Աստծուն հաճոլ լինել։ Եղբայրներ, քույրեր, մենք հավատացել ենք, որ եկել ենք այստեղ։ Մենք հավատացել ենք, որ մեր մեղքերի թողություն է եղել։ Մենք հավատացել ենք, որ Աստված մեզ գտածել է, նա իր որդին է տվել։ Տեր Հիսուս ասեց, մի անգամ հավատքով լեռները կարող են տեղափոխվել։ Մեզի պետք չի մա լեռները տեղափոխել, չէ, դրա մեջ օգուտ չկա, չէ, պետք չի։ Լեռները թող իրանց տեղում մնան։ Բայց հնարավոր է պրոբլեմները լեռների պես կանգնած են։ Հիվանդությունները, նեղությունները, դժվարությունները, փորձությունները, եղբայրներ, քույրեր։ Հովհաննեսն ասում է, ինչն է որ պետք է հաղթի աշխարհին։ Ինչն է որ պետք է հաղթի աշխարհին, թե ոչ մեր այն հավատքը, որը կառուցվել է Աստծո խոսքի վրա։ Հիշում եք այն հայրը, որ իր երեխային դիվար բերել էր, առաքյանները աղոթք արեցին, բայց ոչինչ չեղավ։ Երբ որ Տեր Հիսուսի մոտեցավ Տեր Հիսուս, ասեց ինչ եղել, բերեցի քո աշակերտների մոտ, բայց ոչ մի բան չեղավ։ Ասեց ով խոտորյալ անավատ ազգ, մինչև երբ ձեզի պիտի համբերեմ։ Աշակերտին ասեց հոզ բերեք։ Եվ գիտեք հայրը ինչ ասեց։ Հայրը բացատրեց, թե երեխայդ ինչ է կատարվում։ Եվ հետևյալն ասեց. եթե կարող ես օգնի մեզի։ Եթե կարող ես, Տիրոջից պատասխան եղավ, եթե կարող ես հավատալու, ամեն բան կարելի է նրան, ով որ հավատում է։ Ամեն բան կարելի է նրան, ով որ այսինքն սրտանց հավատում է, եղբայրներ, քույրեր, հավատքը դա մեծ շնորհք է Աստծուց։ Առանց հավատքի ոչ մեկը չի կարող ոչ մի բանի հասնի։ Դուք հիշում եք այդ դեպքերը, Տեր Հիսուսը հաճախ ոմանց ասում էր, քո հավատքը քեզ բուժեց։ Քո հավատքի պես լինի քեզի։ Ինչպես հավատացիր, այնպես թող լինի քեզի։ Ինչ մեծ է հարապետին քո հավատքը, ինչ մեծ է քո հավատքը։ Իսրայելի մեջ այսպեսի մեկը չկար։ Որովհետև առանց հավատքի, նորից եմ ասում, մենք ոչ մի բանի չեն կարող ստանալ։ Հակոբոսն ասում է, երկմիտ մարդը, երկմիտ հավատացյալ, այսինքն անհաստատ իր ճանապարհների մեջ, անհաստատ է։ Նա չկարծի, որ Տիրոջից մի բան պիտի առնի։ Նա ծովի ալեքների տատանվող ալեքների նման է։ Չկարծի, որ պիտի առնի։ Եղբայրներ, քույրեր, հավատքը չի նայում, համաձայն եք երևույթին, վիճակին չի նայում։ Մարտան սկզբից ասում էր, հավատում եմ, որ դու կարաս կենդանացնես, բայց որ եկան արդեն քարը գլորելու, հիշում եք նույն Մարտան ինչ ասեց. Տեր, այդպիսի բան մի առ արդեն հոտած է։
Մարթա, ես քեզ չասեցի, եթե հավատաս, Աստծո փառքը կտեսնես։ Հիմա ումն է հերթը, որ մենք էլ Աստծո փառքը տեսնենք մերը, իմը ու ձերը։ Եթե մենք էլ հավատքով դիմենք, հավատանք Աստծո փառքը կտեսնենք։ Հիշում եք այդ դեպքը։ Նեմ ասորին, մի հատ փոքրիկ գերի տարված հրեա երեխայի աղջկա ասելով, կնոջն ասեց, կին էլ ասեց Նեմանին։ Եկավ Եղեսեի մոտ։ Ճիշտը մտածում էր, որ Եղեսեն դուրս կգա, ձերքը կդնի շարժի իր վրա, վերջերջով, ինքը պետք է բուժվի, բայց ոչ դուրս եկավ, խոսքը միայն ուղարկեց։ Ասեք Նեմանին ասորի զորապետին, թող գնա Հորդանագետի մեջ 7 անգամ ընկղվի։ Սկզբից չընդունեց, ջղայնացավ։ Ծառաները մոտեցան, ասեն, Մարգարեն, եթե մի մեծ բան ասեր, կանեիր, բայց փոքր բան ասեց։ Միտքը բացվեց, առաջի անգամ սուզվեց, երկրորդ անգամ, երրորդ անգամ ինչպես գրված էր։ Եթե 6 անգամ սուզվեր, չէր բուժվի։ Որտեւ Աստծոց հրաման էր դա Եղեսեի միջոցով։ 7-րդ անգամին գրված է երեխայի մակուր ջերմագեց, մաշկը փոխվեց։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, ինչ որ գրված է Երանից քեզ հավատացար, ինչպես գրված է այդպես հավատաս։ Հիշում եմ մի եղբայր կար մահացել է, իր թորնիկը հիվանդանոցում պարկած էր, թորնիկ երեխա, արյան փոխներ արգման։ Գնացել էր թորնիկին տեսնելու, իր տղան է պատմում։ Ասում է միջանցքում մեծ միջանց կար այդ հիվանդանոցը որևորդ հարգում։ Ասում է պապաս, ասում է մի հատ տարեց մարդ, հիվանդ տարեց մարդ նստած էր, գնաց կողքը նստեց, այդ տարեց մարդը մի քիչ ծանր էր լսում, բարձր խոսեց։ Սեց ասում մասին վկայել է տարեց մարդուն։ Խոսեց, վերջում ասեց, հա, հավատում ես, որ Աստված կա։ Այդ տարիքավոր մարդ ասեց, վալա չեմ հավատում։ Մեկը թե որտեղից տարաբերեց, ասեց, անունդ ինչ է։ Ասեց, անունս Թովմաս է, դե շուտ ասել էլի։ Այդ կան չխոսա։ Եղբայրներ քույրեր, Թոմաս առաքյալների հետ էր։ Բայց ասեց, միջև ես մատս չմցրեմ իր ձեռքի վերքի տեղը, ձեռը չխոտեմ իր կողքը չեմ հավատա։ Թովմաս, մի եղիր անհավատ, եղիր հավատացյալ։ Երբ որ Աննան հաղորդքը ստացավ, ինչ արեց, գիտեք, մարգարեական խոսք ասում Աննան։ Առաջի թագավորած առաջի գլուխոր կարտակ վերջը։ Եղբայրներ քույրեր, ինչ կատարվեցավ, Սուրբ Հոգով լեցվեց։ Եվ գիտեք ինչ խոսք ասեց։ Մերձնողը, ուշադիր լսեք, ողջնցողը, գերեզմանիճեցնողը, վերհանողը, ցածրացնողը, բարձրացնողը, աղքատացնողը, հարստացողը Տերն է։ Տիրոջ ձեռքերի մեջ է։ Ամեն բան Տիրոջ ձեռքերի մեջ է։ Եվ Տեր Հիսուս ասեց, ամեն բան կատարվեցավ։ Ամեն իշխանություն իրան տրվեցավ։ Եղբայրներ քույրեր, դեպքեր կանավատություն ենք անում։ Ասում ենք, եթե այս բժիշկը չլեր կմեռներ, եթե դեղը չտային, ինչ կլիներ, եթե այսպես անենք, ինչպես կլիներ։ Մտածելով թե նորից եմ ասում, բժիշկների ձեռքն է, բժիշկները իրոք որ կարող է շատ բան ասեն, բայց կյանքը, շունչը, օրերը, ժամանակները մարդու ձեռքը չի, մարդու ձեռքը չի։ Մենք Աստծո զավակներ ենք, օրերը, ժամանակները Տիրոջ ձեռքերի մեջ են, մենք հավատքով պետք է ապրենք։ Գալիքում կլինի դժվարություններ, կլինեն փորձություններ, կլինեն հալածանքներ, կլինեն դժվար նեղություններ, ապավինեք Աստծուն, նրա կարող զորությանը, ապավինեք իրան, եղբայրներ քույրեր, որպեսզի ինչ անենք Տիրոջ փառքը տեսնենք։ Երբ որ սովորաբար տեսեք, ամբողջ Երիկովի ժողովուրդը չհավատացին, իմացան, որ Աստված հրաշքներ արեց, ծով է բացել, գետը կանգնեցրեց, բայց ինչն էր պատճառը գրված է, մի կին կար, անառակ կին, որի տունը Պարիսպի վրա էր։ Այդ անառակ կնոջ հավատքով եղած, ոնց ասած, հավատքով ընդունեց, իր պատճառով ոչ թե միայն ինքը փրկվեց, ովքեր փրկվեցին, ով հիշում, ծնողները, ազգ բարեկամները, հարազատներ, ինչ կան հարազատ բարեկամ կար, սաղ իր տունը կանչեց, բոլորը փրկվեցին։ Դա համար է գրված, Ռախաբը հավատքով արտարացավ։ Տեսեք ինչքան մեծ բան է հավատքը։ Եղել է բժշկության պաշտամունքի ժամանակ, առաջի անգամ մի աղջիկ եկել է, ռակից բժշկվել է, բայց մյուսները խիչ չբժշկվեցին։ Անկեղծ հավատացել էր։ Հարապետ ասեց, խոսքով միայն ասա, դու իշխանություն ունես, այնպես իշխանություն ունես, դու խոսքով էր ասեմ, ծառան պետք է բժշկվի, այդպես էլ եղավ։ Հավատքը դա Աստծո շնորհք ու պարգև է։ Եղբայրներ քույրեր, Աստված օգնի, զորացնի մեզի, որ մոտենանք Տիրոջը ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով։ Ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով մոտենեցեք Տիրոջը։
փապակեք իրան, նայեք, վեճակի մի նայեք, երևույթի մի նայեք։ Երևույթը շատերի կարողանում է գցել փորձության մեջ։ Աստված թող զորացնի։ Աստված թող օգնի մեզի։ Սաղմոս 50:15 նեղության մեջ ինձի կանչե։ Նեղության մեջ կգնես կանչիր Տերն ասում է ես ես պիտի ազատեմ դու գտ ամենը պիտի փառաբանեք ընձի ես ես պիտի ազատեմ 86 Սաղմոսում ասում ով Տեր դու բարի եւ ներող ես եւ գրված է խիստ ողորմած այսինքն ինչ ասում խիստ ողորմած շատ ողորմած այն ամենը որ քեզ են կանչում անանք որոնք կանչում են Տիրոջը ականջ դիրիմ աղոթքի սով Տեր մտիկ արամ աղաչանքների ձայնը նեղության օրը քեզ կաղաղեմ եւ դու ինձ պատասխանես Որտեւ Աստվածների պես քեզի նման մեկը չկա, քո գործերի պես էլ չկա։ Բոլոր ազգերը, որ ստեղծել ես, պետք է կան բոլոր երկրպագությունը պետք անեն եւ քանվանդ փառք պիտի տան։ Եղբայրներ, քույրեր, երբևիցե մի կասկածեք Աստծո սիրո վրա։ Իսրայելը կասկածեց, անապատի մեջ մնացին, տեղ չհասան։ Այն հավատացյալը, որը կասկածամիտ է, թերահավատ է, երևույթով է խապնվում, նա չի կարող լավ բան հասնել եղբայրներ, քույրեր։ Ինչպես առաքյանին Տերը սովորացնում էր, այդ թզենի առակը որ բերեց, ինչի համար բերեց։ Նրա համար որ աշակերտներին սովորացնում էր կենտանի հավատք ունենալ, կենտանի հավատք վստահել Տիրոջը։ Աստված թող զորացնի։ Եթե մենք նայում ենք 40 Սաղմոսում ինչի համար է գրված առաջին խոսքը 40-ի, սпасելով սпасեցի Տիրոջը։ Չի գրված ինչ կան է սпасել, բայց միջև էր սпасել։ Սпасելուց հետո ինչ արեց Տերը, տխմարից կավից, ապականության գուբից հանեց։ Հետո ոտքերը դրեց վեմի վրա եւ բերանը դրեց նոր երկմը բերասո գոյությունը։ Եղբայրներ քույրեր, այո, Աստված որ հանում է, իր մեջ դնում է փառաբանությունը, որ մարդը կարողանա գնահատել։ Օրինակ դեպք եղել, նայ տեսեք, մարդիկ ասորաբար ինչքան եկե բժշկվել են, եկել են մաքրվել են, գնացել են, թողի գնացել են։ Մոլդովայում Քիշինով քաղաքից հեռու մի քույրիկ, հավատացյալ քույրիկ հիվանդ երեխայի բերում են, պաշտամունքի տեղ աղոթք են անում, նույն բան չի բժշկվում, Տերը թույլ է տալիս տվես։ Ճանապարհին միջև քանի 100 կիլոմետր, ճանապարհին միջև տուն հասնել բժշկվում է։ Ինչի մարդերը այդպես արեց, բորոտներին էլ բժշկեց, մեկն եկավ շնորհակալություն հայտնեց։ Այդ քույրիկը մյուս կիրագորը նորից երեխային վրեցնում է, այդքան ճանապարհ բերում է պաշտամունքի տեղ, որպեսզի եկեղեցուն պատմի, վկայի, որպեսզի Տիրոջը փառաբանեն այդ մեծ հրաշքի համար։ Պետրոսը բանտում էր։ Դե մտածում էր վերջերջով գտե գլխաբան արել են իրան է գլխատեն։ Եկեղեցին ինչ էր անում։ Ինչի համար աղոթում, եթե մտածելով որ կարող գլխատեն աղոթ չէր անի։ Բայց մտածում եմ որ Աստված կարող է թագավորի սիրտը փոխի, բայց ավելի մեծ հրաշք եղավ, ոչ թե թագավորի սիրտը փոխվեց, այլ կաբանքներից հրեշտակ իջավ, ազատեց կաբանքներից, պահապանների աչքերը փակեց, դարբասը բացվեց, եկավ այնտեղ, որտեղ իր համար աղոթք են անում։ Ինչ մեծ ուրախություն եղավ, տեսան Պետրոսին կենտանի։ Եղբայրներ քույրեր, ինչ վիճակի մեջ որ կլնեք մի շփոթվեք, մի տարուբերվեք։ Հավատքով կարճեք Տիրոջը, ինչպես Գագ եղբայրը վկայեց, այո, անհույս վիճակի մեջ ինչ վիճակի մեջ որ կնես հույսը Աստծուն նրա կարող զորությանը ապավինիր նրան ապավինիր միջև վերջ կարճի Տիրոջը փոքր աղբերս մմիջին Ասիայում մի հատ քույրիկի երեխան նավթավարը գիտեք երկրաշարժից հետո նավթավարը միացրել էր ես ինչ էր եղել նավթավարը պայթել էր այդ 14 տարեկան մոտ երեխան տղա երեխա մեր սեդա քույրիկի իր տղան էր գրագե գունդ էր եղել հարևաններ չեն կարողացել մոտենալ Երբ որ տարան հիվանդանոց, բժիշկ գիտեք ինչ ասեց։ Ասեց 99% ես հույս չեմ տա։ Իմ եղբայրս փոքր եղբայր ասեց բժիշկ ջան, այն մի տոկոսն էլ վերցրա, որ Աստվածը նոր արդեն իր արժեքը կատարի։ Այդ երեխան լրի բուժվեց, լրի մաքրվեց, ընտանիք կազմեց։ Եղբայրներ քույրեր, այո, բժիշկները հնարավոր ասեն 99%-ը։ Բայց Աստված ինչ ծրագիր ունի մարդկանց նկատմամբ։ Եղավ թող Աստված զորացնի ձեզի։ Նորից եմ ասում։ Կարդում ենք հետևյալը Եբրայեցիս 4:12-ում գրած է բոլորիս համար կարդում ենք 4:12 Եբրայեցիս Նայեցեք եղբայրներ հավատացյալներին ասում եւ քույրերին բարձա Չլի որ ձեզ մեկուն ներսիդին անհավատության չար սիրտ մը լինի չար սիրտ անհավատություն չար սիրտ մը լինի ապստան լինելու կենտան Աստծո հապա ամեն օր մեկս մեկ հորդորեցեք Առաջի Պետրոս 1:21 որով միջոցով ասուն հավատացինք որ զանիկա մեռելներին հարուց եւ անոր փառավորություն տվավ որպեսզի ձեր հավատքը մեր հավատքը եւ հույսը Աստծո վրա լինի մեր հավատքը հույսը ում վրա լինի միայն Աստծո վրա լինի միշտ կարճեք աղոթքի տեղ տվեք եղբայրներ քո աղոթքի տեղ տվեք Տիրոջը մոտեցեք եւ Տերը կմոտենա Տերը իր փառքը պիտի հայտնի
Հասկացաք, ինչ որ գրված է, բոլորիս համար գրված է։ Ովքեր սրտանց հավատում են, կարճում են Տիրոջը, աղաղակում են Տիրոջը, Տիրոջ երեսն են փնտրում, Աստված պատասխանում է, գիտեք ինչ։ Դեպքեր կա մենք խնդրում ենք, բայց շտապում ենք։ 40 սաղմոց դրամ ասում է, սпасելով սпасելը միջև վերջ։ Միջև Տիրոջ փառք երևացել է։ Այո, Երանի քեզ հավատացյալ, որ դու իրոք որ կարողանում ես միայն քույսը դնել Աստծո վրա, ապավինել իրան, իր կարող մեծ զորության եղբայրներ քուրեր։ Նա որ իր որդին տվեց, ինչը չի պարգևի, ինչը չի անի։ Նա որ ամենաթանկ որդին տվեց, ինչը չի պարգևի։ Ամեն բան կանի, մինը միջև վերջ կարճեք Տիրոջը։ Եվ եթե վկայություններ որ լինում են, վկայեք, եղբայրներ պատմեք, վկայություն տվեք, մյուսները հավատներ զորանա։ Մյուսները կարողանան իր հավատքով կարճել Տիրոջը։ Եղավ, հիմա պետք է աղոթքի տեղ տանք։ Գիտեք որ չէ, Տեր էստեղ ներկա է։ Աբրահամ ունեմ տղաներից փոքրն է։ Այն վաղ որ փոքր էր, հանդեսի ժամանակ եկեղեցում կանգնացնում խոստանը, ասում են Աբրահամ դե ասում էր եղբայրներ քույրեր, դուք հավատում եք, որ Տեր Հիսուս Քրիստոս այստեղ ներկա է։ Դե որ երեխա է ասում, ժողովուրդը բոլորը ասում են այո, բայց ասում էր, բայց լավ չեք հավատում։ Եթե լավ հավատաք, Աստծո փառքը կտեսնեք։ Եթե լավ հավատաք, Աստծո փառքը կտեսնեք հիմա։ Կանգնեք Տիրոջ առջև։